Խանջատրյան, հասնացիք բանակում շրջադարձային փոփոխություններ են կատարվել, ինչպիսի փոփոխություններ են, մեկ-երկու օրինակ կբերեք, հաշվառելով այն հանգամանքը, որ հարությունը օրեր առաջ տեսավ, թե ինչ փոփոխության, հա, հետևանքով զոհվեցին 15 զինվորներ։ Ձեր հարցը քիչ տխրեցրեց ինձ, որովհետև այսքան փոփոխությունները, շրջադարձային փոփոխությունները սկսվել են, ոչ թե արվել են, այլ սկսվել են այդ շրջադարձային փոփոխությունները, եւ ես ցավ եմ ապրում, որ դուք հիմա նոր հիմա եք արձանագրում, որ նման փոփոխություններ սկսվել են, որովհետև այնքան ենք խոսացել այդ մասին, բազմաթիվ քննարկումներ են եղել եւ ազգային ժողովի ֆորմատում եւ կառավարության ֆորմատում, բայց դուք հիմա եք դրա մասին հարց տալիս։ Հիմա մի քանիսը, եթե ուզում եք, կարող եմ նշել։ Մենք բոլորս գիտենք, որ սպայակազմի բազային կրթությամբ սպաներ ունենալու լուրջ խնդիր ունի այսօր մեր զինված ուժերը, եւ չեմ ուզում անդրադառնալ, թե այդ խնդիրը երբանից է սկսել եւ ոնց է ստացվել, որ այսօր մենք կադրային սպաների լրջագույն խնդիր ունենք, եւ այդ խնդիրը լուծելու համար բավականին լուրջ բարեփոխումներ են իրականացվել ռազմաուսումնական հաստատություններում, մասնավորապես Վազգեն Սարգսյանի անվան ինստիտուտում եւ համալսարանում, եւ գիտենք, որ այն 2022 թվականից այն անձինք, ովքեր կընդունվեն ռազմաուսումնական հաստատություններ եւ կավարտեն, ավարտելուց անմիջապես հետո կստանան 3 սենյականոց բնակարան Երևան քաղաքում, անկախ այն հանգամանքից, թե որտեղ են նրանք նշանակում, իհարկե համապատասխան պայմանագրի առկայության դեպքում։ Բացի սրանից, հնարավորություն է տրվել, որ զորական զին ծառայողները ժամկետային 6 ամիս ծառայելուց հետո ուսումնական զորամասում կարող են պայմանագիր կնքել պաշտպանության նախարարության հետ եւ դառնալ պայմանագրային զին ծառայող 5 տարի ժամկետով, նրանց ծառայությունը կձգտվի որպեսզի իրականացվի այս բնակավայրերին մոտ, կդառնան պայմանագրային զին ծառայող, եւ բացի այդ 5 տարի ծառայելուց հետո կստանան 5 միլիոն պարգեվա վճար, չհաշված այն հանգամանքին, որ նրանք հնարավորություն ունեն ատեստացիոն կարգով որոշակի գործընթացներ անցնելուց հետո ստանալ բավականին բարձր աշխատավարձ, ինչը 300,000-ից ավել է։ Սա նույնպես երկրորդ փոփոխությունը, եւ ամբողջ զինված ուժերի համար հնարավորություն ստեղծվեց աշխատավարձերի կտրուկ բարձրացման, այսինքն ովքեր կատեստավորվեն, ատեստավորումը կրում է ոչ պարտադիր բնույթ առայժմ, ովքեր կատեստավորվեն, իրենց աշխատավարձը գրեթե կրկնակի կբարձրանա, եւ այս փոփոխությունները այս պահին այսքան եմ հիշում, բայց բազմաթիվ փոփոխություններ են իրական, բացի այդ երամսյա հավաքների փոխարինելը 25-օրյա հավաքներով, բոլորս գիտենք, որ լուրջ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ խնդիրներ են առաջանում, օբյեկտիվ խնդիրների կարող եմ նշել հետևյալը, որ մարդիկ 3 ամսով չէին կարող զրկվել իրենց աշխատանքից, կենցաղից, հազարումի հարցերի բերումով, եւ այդ իսկ պատճառով կառավարությունը որոշեց, որպեսզի փոխարինի 25-օրյա ժամկետով, եւ 25-օրյա ժամկետում մենք հնարավորություն կունենանք ավելի շատ անձանց, այսինքն 3 անգամ ավելի շատ անձանց ներգրավել այդ հավաքներին եւ համապատասխան աշխատանքներ տանել։ Սա կարող եմ եւս մի շարք նշումներ անել, բայց կարծում եմ, որ այսքանը հերիք է։ Ինչու այսպեսի խնդիրներ կան, պատերազմից 2 տարի անց է, բայց փաստորեն կացարաններում են մնում, եւ զորամասերի հարցը դեռևս լուծված չէ։ Պատերազմից 2 տարի առաջ 44 օրյա, դրանից հետո մի շարք ռազմական գործողություններ են եղել, զորքերի տեղակայման վայրեր են փոխվել, ինժեներական կառույցներ են հնարավոր ստեղծելու անհրաժեշտությունը առաջացել նոր։ Բացի այդ, որ ասում եք տարական պայմանները ապահովված չեն, տարական պայմանները ապահովված են տարական, բայց եթե ինչպիսի տարական պայմաններ են, որ ապահովված լինեն, եթե 5 լիտրանոց բենզինը լցվում է վառարանի մեջ կրակի վրա, որևէ անվտանգային պայմաններ չէր կարող այնքան ապահովածներ, որ վնասներ չառաջեն։ Այլ հարց, որ այո, վնասների հետևանքների առաջացման ծանրության մեջ եւ ծավալի մեջ կարող են փոփոխություններ լինել, այս ամենով կատարվում է քննություն, հարուցված է քրեական գործ, եւ բոլոր պարզաբանման ենթակա հանգամանքները պարզվելուց հետո մենք կհասկանանք, ինչ է պետք անել, ինչը պետք չէ անել, եւ բենզինը ով է տրամադրել, պարոն Խաչատրյան։
իրենք պարզ է, չէ՞, որ տնից չեն տարել այդ ավտոբենզինը։ Ավտոբենզին այդտեղ օգտագործում է շինարարական աշխատանքներին իրականացում եւ այդտեղ տրակտորների գործարկման համար օգտագործում է ավտոբենզին։ Այդ բենզինը եղել է բավականին հեռու կացարանից, հա, սակայն բերվել է կացարան։ Այս ավել բան չեմ ասի, որովհետեւ քրեական գործի նախաքննության վրա կարող եմ ազդել, քննությունը կավարտվի, ամենահանրությանը կներկայացվի։